Ուրեմն Բարգավաճ Հայաստանի հիմնադիրը Գագիկ Ծառուկյանն է։ Եվ եթե Գագիկ Ծառուկյանը ժամանակավորապես հեռացել է քաղաքականությունից, այն ռեսուրսը, որ նա դրել է, թերևս միակ անձն է, որ այդ ծավալ ես ֆինանսական ռեսուրսը միայնի նկատի չունեմ, այն ռեսուրսները, որոնք դրվել են այս մեր քաղաքական ուժի կայացման և հետագա հաջողություն ունենալու մեջ, դա որևէ մեկը Բարգավաճից չի խլել, ոչ էլ կարող է խլի։ Սա Բարգավաճ Հայաստանինն է, իդեմս այն բոլոր տարածքային կառույցները, այս հիմա ես պատրաստում եմ, փոխել եմ հերթը, որպեսզի մենք Գյումրի ենք գնում, դուք տեսնեք, թե մենք երեք աշտարակում ենք, թե ժողովրդը ոնց է դիմավորում, ոնց է ընդունում, այսինքն որևէ մեկը մեր ժողովրդի վերաբերմունքը մեր նկատմամբ մեզնից չի տանում, մեր անդամները իրենց տեղում են, մեր պատգամավորները մեծամասամբ իրենց տեղում են, ովքեր որ իրանք ընտրել են այլ ուղի, ուրեմն թող իրանց գործերին հաջողություն, բայց ես չեմ կարծում, թե ուրեմն այն իլյուզիաները, որ Հովիկ Աբրամյանը, չգիտեմ, բայց որտեղ եք դուք տեսել, որ մենք Հովիկ Աբրամյանի հետ այդպես կոնկրետ կարող եք ասել, թե ինչ ա կատարվել, որ Հովիկ Աբրամյանը որ գնաց, դրանից Բարգավաճին ինչ-որ բան պետք ա անի, ամեն ինչ նորմալ ա։ Տեսեք, ես ասեմ, տեսեք, ինչ վերաբերվում է, ասում եք Նայրա Զորաբյանը ասել է, որ կանոնակարգում, նա ասել ա նոր կանոնակարգ օրենքի մասին, նոր կանոնակարգ օրենքի մասին, այսինքն երբ որ 17 թվականի ընտրություններից հետո մենք ունենանք նոր կանոնակարգ, իսկ ես եթե չեմ սխալվում, միջև այս տարվա վերջ արդեն մենք պետք է ընդունենք այս նստաշրջանի վերջում, այդ ժամանակ այդ առաջարկները իրականություն կտանան, խոսքը չի գնում այս պահի մասին, այսքանը։ Մտավախություն չունեք, որ մեծ ամասնությունը դուրս կգա փողոցը։ Չէ, ինչի՞ պետք է մտա։ Մենք գալու ենք նոր ընտրություններից հետո, չէ՞, մեր քաղաքական ուժը գալու է, հա։ Ամասնից ժամանակավորապես։ Ուրեմն, տեսեք, ուրեմն ես հասկանում եմ ձեր հարցի, ուրեմն ենթատեքստը, ինքը որոշում է կայացրել, ինքը չէ, հեռանա քաղաքականությունից, հետագայում ինքը կորոշի, թե ինչ կանի, եկեք տոնենք իրը, ուրեմն տեսեք, դա իր որոշելիքն է, ոնց որ կորոշի, ինքը իր քայլերը կանի, թե ոնց կորոշի, դա ինքը գիտի։